Ես ուրախ եմ շատ, որ վերստին առիթ ունենք միասին համահավաքվելու Սուրբ Անանիի մասունքների շուրջ եւ աղոթելու միասնաբար Սուրբ Գրքի այսօրվա ընթերցվածներին մեծ պահ աղոթ շրջանի եւ ուրեմն մինչեւ սրանց անդրադառնալ Սուրբ Գրքի տեքստերի ասած խոսքին եւ պատկանին Եսօր որոշեցի ճանապարհ երբ որ դուրս եկի գալիս որոշեցի որ այսօր ձեր համար գիրք եմ կարդալ եւ ձերքս ընկավ խորհրդատվության գրքերից մեկը որ Վազգեն Արքեպիսկոպոս Քեշիշյանի ճանապարհ դարձի գիրքն է հեղինակը իրեն նմանեցրել է Սուրբ Ավետարանի մեջ եղած կարևոր հեղինակների անձանց որոնք իրենց կյանքը նվիրել են Հիսուսի խոսքը տարածելուն եւ ավետարաներուն։ Առաջինը բայց շատ խնդրահարույց անձանցից մեկն է, Տիրոջ 12 առաքյալներից Հուդան է։ Եվ այսօր պետք է կարդամ Հուդայի մասին, խոսում է անձնավորված կերպով, թե ինչ զգաց իրեն Հուդան առաքյալներից մեկը եւ իր օրինակը մեր կյանքում ավետարանի մեջ ներկայացվող այսօր ինչով կարող է մեզ հետ պահել քրիստոնեական ընթացքը փոխելու դժվարություններից որոնք երբեմն կանգնում են մեր առջև եւ մենք Գնալով դրանց կայթակությանը երբեմն ինքներս սայթակում ու շեղվում են Հիսուսի կենարար խոսքից, որի համար պիտի լսենք այսօրվա նաև մեկնաբանությունը Հուդային. Ես եմ եղկելի Հուդան, եկել եմ դարերի խորքից ձեզ հետ խոսելու եւ հայտնելու ամենաահավոր ճշմարտությունը, որ միայն ես կարող եմ ասել։ Մի գնացեք իմ ճանապարով, իմ ճանապարը դրամասիրությունն է, որ տանում է նախանձի, ագահության, գողության, մատնության եւ ի վերջո կործանման։ Այո, միայն ես կարող եմ հայտնել ամենախորում ողբերգության ճշմարտությունը։ Ես այն մարդն եմ, որ ապրեց երկնքին շատ մոտ, բայց իր վախճանը գտավ ժողքում։ Ես այն մարդն եմ, որ առաքյալ լինելու հազվադեպ առանձնաշնորը շահագործեց եւ բարձրագույն պատեհությունը վերածեց ահավոր աղետի։ Ձեր սերնդից ոմանք երբեմն փորձում են ինձ արդարացնել, ընտրելով պատճառը։ Ոմանց կարծիքով ազնիվ նպատակն է ինձ մղել, բոլորովին պետք չէ, եւ բացարձակապես ճիշտ չէ։ Կտակարանները գրողներից ոչ մեկը չի զլացել իմ անվան առջև ավելացնել, որ մատնեց Հիսուսին մեղադրական ածականը։ Ձեր մեծագույն քարոզիչներից մեկն ասում է, որ եթե Քրիստոս մարմնացյալ Աստվածն էր, Ես մարմնացյալ սատանան էի։ Ձեր քրիստոնեական բեմերից արձակված բուրն ու անսիրտ անբաստանությունների թիրախն է տակավին։ Ձեզանից մեղավորներն անգամ քար են նետում ինձ վրա։ Ուրեմն ուշադիր եղեք իմ պատմությանը։ Ձեզ այն ներկայացնում եմ ոչ թե ներում հայցելու հույսով, այլ հասկացողություն։ Եթե կարելի է մեկ վարկյան մոռացեք կյանքիս տխուր եւ ահավոր վախճանը եւ հիշեք, որ ես էլ մարդկային էակ եմ եւ գործել եմ որպես այդպիսին, ինչ որ արեցի յուրաքանչյուր ոք կարող է անել, կարող եք անել նաեւ դուք։ Երբ դարեր առաջ Քերիոտ քաղաքում ծնվեցի, նախնական մեղքի արմատն էր իմ հոգու վրա, բայց ոչ այժմյան մատնության մեղքը։ Ծնողներս ինձ չափազանց սիրում են եւ շնորհակալ եղան Իսրայելի Աստծուն իրենց շնորած այն թանկագին պարգևի համար, որ ես էի։
Աստուն իրեն շնորված այդ թանկագին նվերը գիտեմ այն էր, որին անունը ամենաազնվականն ընտրեցին, ինձ կոչեցին Հուդա, որ նշանակում է Աստուծո փառքը։ Նրանց բարի եւ միամիտ սրտերը կմխկտային, եթե իմանային, որ մեկ օր Քրիստոս իմ մասին խոսելով պետք է ասեր. Լավ էր այն մարդուն, եթե ծնված չլիներ։ Իմ անվան հիշատակը քերիոթի պատմության մեջ ոչինչ չավելացրեց։ Ընդհանրապես ավելի նվաստացրեց այն, մատալով բոլոր ժամանակների ամենաարհամարհելի նկարագիրը։ Մյուս տղաների պես ես էլ հասա Կարա Հուդայի երկրում, սովորելով հավասար և հավատալ մեր հայրերի Աստծուն։ Երբ չափահաս դարձա, խորունգ հետաքրքրություն ցուցաբերեցի հոգևոր աշխարհի հանդեպ, ապա եկավ կյանքիս մեծագույն օրը։ Նազարեցի մարգարեն ինձ կանչեց, արի իմ ետևից, ինձ դրեց ճանապարհի վրա, որ բարձունքներ ներտանում։ Գուցե սա է, որ կնճռոտում է ձեր միտքը, դուք չեք կարող հասկանալ, թե ինչու Քրիստոս ինձ նման մեկին որպես առաքյալ ընտրեց։ Ներեցեք, կարող եք բացատրել, թե ինչու նա ձեզ ընտրեց որպես քրիստոնյա հետևորդներ։ Աստված չի նայում, թե ինչ է մարդը, այլ թե ինչ պետք է լինի։ Քրիստոս տեսա, որ ես փառավոր կարողություններով օժտված էակ եմ։ Երջանիկ և լավագույն մտածումներով թողեցի ամեն ինչ ու հետևեցի նրան։ Մոտավորապես 2 տարի ապրեցի նրա հետ, լսեցի նրա անզուգական քարոզները, ականատես եղա նրա աստվածային հրաշքներին, բայց երբ նրան սպանեցին և նա երկիրը թողեց երկնքի համար, ես ինքնասպան եղա ու գնացի դժոխք։ Թույլ տվեք պատմեմ, թե ինչպես պատահեց։ Այո, ուշադիր եղեք և իմացեք, թե ինչպես մի հասարակ գիրք կարող է սպանել մարդու հոգին, բայց ոչ անմիջապես, այլ աստիճանաբար։ Իմ անկումն ու խորտակումը մի գիշերվա պատահար չէ, այլ ժամանակի ընթացքում աստիճանաբար կրքի սողոսկմամբ։ Իմ գլխավոր գիրքը ագահությունն էր, և քանի որ ես մեր փոքր խմբի գանձապահն էի, փորձությունը հաճախ էր ինձ այցելում։ Մեր դրամարկղի մեջ շատ քիչ մամոնա ունեինք, բայց մի օր այդ արծաթից մի քանի հատ մատներից կպած մնացին ու ընկան գրպանս։ Կարծեմ դուք այդ արարքը մեղք եք համարում, գողությունն է, բայց ես մեղք չհամարեցի, ինքս ինձ ասացի, մի օր կվերադարձնեմ, իսկ եթե չվերադարձնեմ, միթե որպես գանձապահ այդքան բարձի իրավունք չունեմ, եթե ուզում եք մեղանչել, Սատանան միշտ պատրաստ է պատճառաբանություններ առաջարկելու, և այդ պատճառաբանությունները ծածկում են մեր անձի անարգումը մեզանից, որ մենք ինքներս մեզ չդատենք։ Այժմ, երբ հետադարձ հայացքով եմ նայում, ափսոսում եմ, որ առաջին անգամ գողություն անելիս շբրնվեցի այդ հանցանքի համար։ Երբ հանցանքի ժամանակ բռնվեք, Աստծուն շնորհակալի արեք։ Մեղքերը, որ ծածկվում են, ձեզ ամրապնդում են գալիք նոր մեղքերի համար, և դուք վերստին ընկնում եք փորձության մեջ, կրկին փորձվում։ Ժամանակի ընթացքում առանց խղճի խայթի ես հաճախ ավելի մեծ գումարներ էի գողանում, և իմ փորձառությունն ապացուցում է այն ճշմարտությունը, թե երբեմն այնքան կարևոր չէ, որքան հիմա։
Քանի որ ապրվող կյանքն ավելի հեշտ է հակվում դեպի մեղքը, քան բարձրանում։ Չուրանաք, թե ես ձեզ չզգուշացրի։ Գիշերվա լռության մեջ Քրիստոս հստակ և ուժեղ հանդիմանությունը այսօրվա նման հնչում է ականջիս. Զգույշ եղեք փարիսեցիների խմորից, որ կեղծավորությունն է, քանի որ չկա ծածուկ բան, որ չհայտնվի, և գաղտնիք, որ չիմացվի։ Տեսեք և զգույշ եղեք ամեն ագահությունից, որովհետև մարդկային կյանքն իր անբարած ինչքերի առատությունից կախված չէ։ Նրա այդ զգուշացումն էր ինձ ուղղված։ Շատ լավ զգում էի, երբեք չասեք, թե Աստված ձեզ չի զգուշացնում ձեր մեղքերի համար։ Դուք անտեսում եք նրա հանդիմանությունները, մինչև ձեր անգման վաղորդայինը, ապա հետեք նայում, ողբում ու աղաղակում, ինչպես կարող էի այսքան կույր ու խուլ լինել։ Իմ կյանքի պատմությունն ցույց է տալիս, թե ինչպես մեղքը կարող է քաղցկեղի նման մեծանալ ու տարածվել։ Այն ամբողջովին ապականում է այլ զարգացումներ ևս, և դրանք պարարտացնում են անբնականորեն իմ կյանքը։ Առաքյալների ընտրության հետ երջանկությունը, որ վայելում էի, հանկարծ սկսեց տեղի տալ վախին, գողության զգացումը, ինչն է մարդու մոտ շատ տիրապետում, վախը, որ նրանք անկասկածորեն կբացահայտեն իմ անպարկեշտությունը։ Մեղքն էլ է, չէ, գողանում ենք աշխարը, լցնում ենք մեր մեջ ու սկսում ենք վախենալ Աստծոյն խոսքից, որ մեկը այդ աշխարհին հաղթել է, և կարելի է մեր միջից մեր մեղքը հեռացնելու։ Մենք վախենում ենք, որ այդ մեղքից ազատվելը շատ դժվար է, ամոթ է։ Այնինչ Հիսուս էր մեղքի համար եկավ, որ մեր խաչը վերցնի իր ուսերին։ Ինքը կարիք չուներ, մենք ամեն անգամ պատրեքի ընթացքին ասում ենք, որ քեզ ենք հավատում, որ հաղագս մեր հարկանց համար, մեր համար, այո, և մեր փրկության համար, ինչ արեցիք, ծնվեցիր, և հիշում ենք նաև, որ խաչվեցիր։ Ահա թե ինչ է ասել հայտնի ժողովրդական խոսքը, որ ասում է գող, սիրտը դող։ Սերը, որ ունեի Քրիստոսի հանդեպ, երբ նրան հետևել սկսեցի, փոխվեց լեղի ատելության, իսկ նրա կատարելության հարատև ներկայությունը վերածվեց գրգռիչ սաստման։ Հասկացա, որ եթե նա կարող է սամարացի կնոջ մեղքերն իմանալ, ուրեմն կարող է կարդալ նաև Հուդայի սրտի գաղտնիքը։ Ես չէ, երբ որ ճրհորի մոտ խոսում է, որ կինը ինչ էր 7 ամուսին ունեցել, առանց նրա պատմելու, և դրան ականատես էր նաև ինքը։ Անկեղծության զգացումը, որով միացել էի Քրիստոսի խմբին, սկսեց կամաց-կամաց մշուշվել ու հերթով դարձա կեղծավոր։ Հիշում եմ Բորոց Սիմոնի տան ճաշկերույթը։ Մարիամ իր սիրազեղ սրտով ու թանկագին յուղով օծեց Քրիստոսի գլուխը։ Ես խստորեն ընդդիմանալով այդ մսխումին առաջարկեցի, որ այդ յուղը վաճառվեր և դրամը բաժանվեր աղքատներին։ Իմ մտածումն այն էր, որ ես պետք է կատարեի այդ դրամի բաշխումը, և իմ մասն էլ ինձ պետք է մնար։ Իսկ երբ Քրիստոս գովաբանեց Մարիամի իր այդ արարքի համար, Մարիամի, ես չդիմացա։ Գնացի քահանաների մոտ ու նրան մահվան ծախելու խոստումը տվեցի մի չնչին գումարի դիմաց։
որը Մարիամի օծաների արժեքի 1/3-ը հարիվ հազիվ կազմեր։ Քրիստոս իր քարոզներից մեկի ժամանակ մի երևակայական կշերք վերցրեց, նրա մի կողմում դրեց աշխարհի բոլոր հարստությունները. Ոսկին, արծաթը, լեռները, լճերը, աշխատավայր, տուն, իսկ մյուս կողմում դրեց մարդկային պարզ հոգին. Նշարը շարժվեց և հոգին ավելի ծանր կշորեց։ Եվ այդ ժամանակ Տեր Իսուս Քրիստոս ասաց հետևյալ խոսքերը. Ինչ օգուտ մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի և իր հոգին կործանի։ Ես էլ անմիջապես մի կշերք վերցրեցի, մի կողմում դրեցի տիրոջը, իր ասած խոսքը, իմ հոգին և հավիտենական կյանքը, իսկ մյուս կողմում դրեցի, ինչը դրեցի, 30 աղծաթը, որը նվազ է այսօրվա մեր $20-ից։ Որ արժեքն էր Հիսուսի ժամանակվա ամենացածրակարգ գերի ժամանակ վաճառում են, չէ՞, մարդիկ աշխարհները գրավում էին և մարդկանց փողով ծախում էին։ Եվ հանկարծ իմ խարխրված կշերքը սկսեց շարժվել մյուս ուղությամբ ու հասկացա, որ դրամը շատ ավելի մեծ արժեք ունի։ Այս վարկյանին հիշում եմ նաև վերնատան ընթրիքը։ Սրտի սև խորհուրդներով ես էլ էի այնտեղ։ Հիսուս կանչել էր վերջին հանդիպման։ Այդպես է, չէ, ասում է Սիմոնին Պետրոսին, որ գնացեք, տեղ պատրաստեք և վերնատանը Հիսուս հրավիրել էր առաքյալներին հանդիպման։ Ոչինչ այնքան չի ապականում, որքան մեղքով ծրարված սիրտը։ Քրիստոս վերստին զգուշացնում էր ինձ. ձեզանից մեկը, ով ինձ հետ ընտրում է, ինձ մատնելու է։ Պետք էր կեղծիկս մինչև վերջ խաղայի։ Պատկերացնում եք, 3 տարի առաքյալներ իրար հետ ապրում էին և գալիս է մի շրջան, որ իր մոտ հասունացող գողության, այդ մի քանի դրամները մատների հետ հատված, որ մտել էին գրպանը, հասնում էր նրան, որ ինքը Հիսուսին սկսում էր ուրանալ։ Բայց դեր այդքանով հանդերձ, իր կողքը պահելով, խոսում էր, որպեսի անձը իր ընտրության տիրոջը դառնա, ոչ թե բարվացի ասելով Հուդա, ես գիտեմ, թե դու ինչեր ես արել, ոնց ես գողացել, այլ թողնում էր, որ Հուդան ինքը դարձի գայա։ Պետք էր կեղծիկս մինչև վերջ խաղայի, որով և առաքյալների շփոթության մեջ հարցրեցի. Միթե ես եմ դեր, ոչ-որ չարձագանքեց Հիսուսի այդ խոսքին, թե ձեզանից մեկը, որ ինձ հետ ընտրում է, ինձ մատնելու է։ Եվ կեղծավոր մարդը տենց է, չէ, եվ որ մեղք գործող զգացողությունը իրեն դրդում է, որ ինքը առաջինը խոսքասի։ Մանկավարժներ տենց հոգեբանական ժեստում են, Հիսուսից սովորել են, որ ուզում են իրենց աշակերտներին ինչ գտնեն նոր բան արել, առաջի ժեստն են անում, թե իրենց մեջ կա մարդ, որը որ այսպիսի մի բան արել, և ով որ արել է, միանգամից ասում է, ես չեմ արել, ես չեմ արել, մարդու առաջի մեղքի նկատմամբ արձագանքն է, որովհետև ճշմարտության խոսքին սուտը արագ սկսում է պատրվել, բացվել։ Եվ նա միշտ սիրող ու հոգատար փոխանակ ինձ մատնանշելու և արդարացի զայրույթով բարգացած գոռալու «Այո» մեղմ ու անկեղծ ձայնով աստվածային պատասխանեց. Նա է,
ում պետք է տան պատառը թաթախելուց հետո։ Ու թաթարը թաթախեց պատառը եւ տվեց ինձ։ Ինչպես տեսնում եք, իմ պատմությունը այժմ արագությամբ մոտենում է իմ ահավոր վախճանին։ Մղձավանջային երազի նման այն ինձ հետ գալիս է։ Ես ամբողջին առաջնորդեցի դեպի պարտեզ, սովորական ողջույնի համբույրով մատնելու Քրիստոսին։ Իմ նման անխիղճ մարդուն հեշտ չէ հասկանալ։ Երբ նայեցի նրա դեմքին, սպասում էի, որ իր աստվածային զայրույթի ամբողջ սաստկությամբ ինձ կանից էր։ Բայց ինչ որ տեսա այդ դեմքի վրա, միայն սեր ու ցավ էր։ Բարեկամ ինձ կոչեց, մտածեցի նա դեռևս ինձ բարեկամ է կոչում։ Բարեկամ, ինչու եկար, ասաց Հիսուս։ Նա լավ գիտեր, թե ես ինչու եմ եկել, սակայն ուզում էր, որ մատության ահավոր արարքը բառացի արտասանեի, ասեի, որ Տեր, ներիր, որ մատնեցի քեզ։ Ուսի այն ժամանակ ըմբռնեի, թե մեղքս որքան դիվային էր։ Մոլեգնած նրա խաղաղությունից շտապեցի նրա կողմը ու դրոշմեցի աշխարհի ամենադիվային համբույրը։ Այդ վարկյանին տարված չէի գիտակցում, որ արարքս խորտակել էր ապագաս ու ներկաս։ Հանկարծ մի սոսկում ինձ պատեց։ Դա այն է, որ մարդը հպվում է մեղքին և զարհուրում է դրանից։ Հարդ տվեք Աստծուն, որ դուք երբեք չպետք է հասկանաք ներաշխարհիս ապրումները։ Արարքս ահավորությունը, արարքիս ահավորությունն աստիճանաբար սկսում էր ինձ ճնշել։ Փորձության ընթացքում մեղքը գրավիչ է, բայց որքան տարբեր կատարելիս, նման բաժակի մեջ պխպճացող կարմիր գինուն, որ խմելուց հետո կոկորդդ է մնում, քերծում ու իժի նման կպչում։ Հազիվ արարքիս գիտակից գիշերային մթության մեջ միայնակ նստեցի ու անցյալի պատուհանից ներս նայեցի։ Շփոթած մտքիս ժխորի մեջ թափվեցին Քրիստոսի հետ իմ անցկացրած օրերը, որ սկսվել էին երջանկությամբ։ «Հետևիր ինձ» հրավերով և մանավանդ վերջին ժամերը, որ ավարտվեցին ողբերգական «Ով ու դա» համբույրով ես մատնում մարդու որդուն բառերով։ Ականջներիս մեջ հնչում էր Քրիստոսի լեռան քարոզի հառավոր գեղեցկությունը։ «Որտեղ ձեր գանձերն են, այնտեղ և ձեր սրտերը կլինեն»։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել, կամ մեկին պետք է ատի, իսկ մյուսին սիրի, կամ մեկին պետք է հարգի և մյուսին արհամարի։ Եվ դրանից հետո գրպանից մեջ գտնվող արծաթե դրամները իրենց հեգնական մակագրությամբ, որ գրված էր Սուրբ Երուսաղեմ արծաթե դրամի վրա, և Քրիստոսի խոսքը «ձեզանից մեկը պետք է մատնի ինձ», և Կայափայի դիվային ժպիտը, երբ հարցրեց, ինչ եք ուզում տալ ձեզ, և երեխաների կիրակնորյա երգը, հիշում եք, ծաղկազարդին, Օֆսաննա, և ամբոխի անսկզբունք գորգորոցները, և Քրիստոսի մեր ոտքերի լվանալը և պատառը համտեսելը, այս ամենը մրցաբանջային դժնդակ եղանակի վերացված սկսեցին էությունս հալածել։ Երկու տարի առաջ հանդիպեցի նրան, սիրեցի նրան և հետևեցի նրան։ Օրդնյալ մտածում, հանգարծ սկսեցի նահանջել և ատել նրան, անիցյալ մտածում։ Մատթեոսը, Մարկոսը և Ուկասն ասում են, թե Պետրոսն այդ գիշեր սաստկորեն լացեց։ Միթե կարծում եք, թե ես չլացեցի։ Այնտեղ, ուր նստեցի այդ գիշեր, հողն իմ տակ արտասուքներով ողողվեց։ Մի պահ շրջվեցի և ապագայի պատուհանից ներս նայեցի։ Մութ էր նման կեսգիշերային լույսի, ոչ մի նշույլ չկար։ Դրամը գրպանումս անհաջող կերպով զրնգաց։
հաջորդեց վերջին հուսահատ արարքը։ Գնացի նրանց մոտ ում հետ գավեցի։ Մեղա, որովհետև արդար արյուն մատնեցի ասելով. Ամեն օր ապաշխարության զոհ կմատուցեն և մեղքերի ներում կապահովեն, բայց ոչ ինձ համար, նկատի ունենալով հրյա տաճարի քահանաներին։ Նրանք իմ այրող սիրտն իրենց արյունոտ ձեռքերի մեջ առան և թաթախեցին իրենց սառը քամահրոտ արհամարանքի մեջ։ Երբ արծաթե դրամները նետեց տաճարի մեջ, նրանք հետևյալը ասացին. Մեր ինչ հոգն է, քո իմանալիքն է, ասացին ծաղրանքով. Բաժակը լցված էր այլևս, դողդոջուն ձեռքերովս վերցրեցի դրամը և շպրտեցի տաճարի մեջ. Խենթության այս արարքը այնուհանդերձ ինձ չհանդարտեցրեց, մեղքը դրոշմված էր հոգուս վրա, այն ձեռքով սրբել հնարավոր չէր, նույնիսկ ապաշխարությամբ ու արցունքով չեք կարող գործված մեղքին դիպչել, միայն Աստված կարող է այն մաքրել։ Երբեք մի ներկայացեք մարդկանց ձեր մեղքերի խոստովանությամբ։ Երբեմն կան մարդիկ, ովքեր իրենց մեղքերի մասին ասում են, ես աշխարհի մեղավոր մարդն եմ։ Այդպես սկսում են հայտարարել և ի ցույց դնել, որ իրենք աշխարհում շատ մեղքեր են գործել։ Հետո սայթակում են և դրա մասին նաև սկսում են բացել և ասել։ Ձեր մեղքերը մարդկանց հոգսը չէ, սիրելիներ, այլ մարդկանց հաճույքն է։ Ավելի լավ է գնացեք նրա մոտ, ով ձեզ հրավիրեց, ասեց, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ, և ես ձեզ պիտի հանգստացնեմ։ Մարդկանց հետ պետք չի, թե դու ինչ ես արել, ում հետ ես արել, ինչ ես գործել, ինչ պետք ինչ, մարդիկ դա վերածել են, մատի պատատան, սկսել են ծաղրել, հետո էլ բամբասեն, իրանք էլ այդ մեղքի հետ, այդ մեղքը վերցնում շպրտում ես իրա մեջ, ցեխի նման, այդ մարդուն կեղտոտում ես, էր էլ որ կուլ տվեց, սկսել է ցեխոտվել, էս սկսել է դա վերածելու մենոր բամբասանքի, է որ ասեցիր, այդ մարդուն երկնքի արդարություն տարար, կարծեմ, որ չէ, ավելի վատար դարձրիր, իր մեղքերը քիչ է միատել կոնեսապրացնում վրար, կամ մեկով կարող է ներել, իրեն պիտի ասել, այս է ճշմարիտ խոստովանությունը, թե չէ սկսում ենք ընդհանրական մեզ դնել բանի, մեղապարտների տեղ և որոս մեղաստո ասելով, կուրծ ծեզելով ողորմություն ենք հայցում Աստծուց։ Դա կլինի այն ժամանակ, երբ գիտակի ծարարքի մղումը մեզ կտանի Հիսուսի խաչի առջև, արտասուքով, խոստովանությամբ, հավատքով գնալ խոստովանությամբ։ Պետրոսը ուդանը լացեց, հետո ինքնասպանը, Պետրոսը լացեց, բայց արարքը իր մղման պահեց իրեն իրոջ Սուրբ խորհրդին հավատարմում են։ Իմ և Սուրբ Պողոս Առաքյալի, Մատթեոս Ավետարանչի մեջ տարբերություն կա, կարծեմ թե չկա, որովհետև ինչպես իրենց Հիսուս կանչեց իր ետևից, այդպես էլ ինձ կանչեց, ասեց արի իմ ետևից, եթե պիտի ես կարդամ Ավետարանը, ու որ կանչում է Անդրեաս Առաքյալին, մյուս առաքյալներին, արի իմ ետևից, դի ասեմ Հիսուս գնաց, տեսավ առաքյալներ, առաքյալների ընտրությամբ էր զբաղված, է գնաց, տեսավ, կանչեց, նրանք էլ հետևեցին, դյանի լավավոր իմացանք, ով ում հետևից գնաց, չէ, ինձ ասում, արի իմ ետևից,
Եվ քրիստոնյա լինելու, Հիսուսի անունի հավատացող լինելու պատկանն է, որ ինձ մղում է, որ ամենամեծ շնորհով ես ևս դարձել եմ Հայր Աստծո զավակ։ Այդ զավակը Հիսուսին ունի կատարելության իբրև օրինակ նմանվելու, որպեսի որդեգիր եղող մեր քրիստոնյական ներկայությունը դառնա նաև ժառանգակից, ինչպես ասում է Սուրբ Պողոս Առաքյալը, ժառանգակից Քրիստոսի։ Իմ ողբերգությունն այն էր, որ նրա մոտ չգնացի։ Ճակատագրական այդ պահին կանգ առան մեծ քարուղու վրա, աջ կողմում Երուսաղեմն էր ու սիրող Քրիստոսը։ Պետրոսն այնտեղ էր և գտել էր ներումը, խաղաղությունը։ Ես չգտա այն ոչ թե այն պատճառով, որ Աստված ինձ մերժեց, երբեք չմեղադրեք Աստծուն, որ Աստված ձեզ չի ներել։ Երբեք իրեն հանդիպել, որ ասեք, ես թե չներեց, երբեք տեսնում իրեն։ Ինչ մտածել սրա մասին։ Հերու դեղ չի։ Ես չգտա այն ոչ թե այն պատճառով, որ Աստված ինձ մերժեց, այլ որովհետև ես չխնդրեցի։ Ես մտա ձախակող միայն ճամփան, որ ինձ առաջնորդեց ձորի միակ ծառին, մահվանը։ Իմ իսկ ձեռքով իբրև դատապարտագիր բոլոր սերունդների և իբրև հավիտենական դժողք։ Եվ ինքնասպան եղավ։ Մեկնելուցս առաջ թույլ տվեք մեկ խոսք ևս ասեմ։ Ես առաջին կամ վերջին ինքնասպանը չեմ։ Եվ միայն ճապոնացիները չեն, որ խլում են իրենց կյանքը։ Պես է, չէ՞, բաները կան։ Սամուրայները կան, չէ՞, այդ որ վերջին բանը կա, որոշումը իրենք իրենց պիտի սպանեն։ Ձեր աշխարհում ամեն օր նվազագույնը 60 հոգի ամեն օր ինքնասպանում են։ Նրանք աշխարհի ամենաչհասկացված անձինք են։ Իմ սիրտը մղկտում է նրանց համար։ Ձեր մեջ կգտնվեն մարդիկ, ովքեր գիտեն ինքնասպանության չարչարանքը, որմանք էլ զգացել են դրա սարսափան։ Այդպես է։ Հասունացման շրջան հաճախ մարդիկ նման որոշումների մտքեր են ունենում, այդ որ ինչ-որ զգացումներ են ծնվում մեջ ներել, որ սիրահարության շրջան են, դպրոցական պատանեկան շրջան են, որ տենց մեկ էլ գժվում է, սենց մտքեր է գալիս, խելար, ասում եք, գնամ ես ցած գցեմ և այլն, չհասկացված անպատասխան լինելու զգացումով։ Երբեմն առաջին գործած մեղքի չպարզվելու համար, որ առաջի սայթակում նավինում, որպիսի ծնողական հայացքը չհասնի մեր գործածին, մենք ուզում ենք երբեմն վերջ դնել մեր առարկներին, երբեմն գրում ենք դրանք մեր զգացումների թղթի մեջ, հանկարծ ընկնում են ինչ-որ ձեռք, մեկի ձեռքը, դա ենք ուզում շուտ մեր անձը կորցնել, և այլն, շատ-շատ այլ դժվարություններ, աշխատանքից մեզ նվաստացած հանում են, մենք սկսում ենք դժվարանալ, ընկալելի ենք համարում մեր ամենահարազատ մարդուց եղած հոգևոր ամենաջեր միջավայրում իր դառնության ապտակը, մեզ տանում է հուսահատության։ Շատ-շատ բաներ մարդու կյանքում երբեմն այսպես դրսևորվում են։ Ինքնասպանությունը երբեք դասակարգերից չի բաժանվում։ Կան այնպիսիներ, որոնց միտքը խանգարված է։
Մարդիկ կա հոգեկան խնդիր ունենալով, երբեմն անգիտակցաբար իրենց աչքի պատրանքի պատճառով կարող են գնալ իրենց ցածն դեր իրենց վնասել։ Եվ Աստծո մարդկանց առաջ այլևս պատասխանատու չեն իրենց առարկների համար։ Նման այն երաժշտին, ում պարտադրում են կտրված լարով ջութակ նվագել։ Մեծագույն մասը կազմում են նրանք, ովքեր վախենում են գալիքից, եկող օրվանից։ Տղամարդիկ առհասարակ նյութական պատճառով։ Իսկ կանայք հատկապես ընտանեկան և անձնական։ Լավագույն խրատը, որ կարող է նրանց տալ, այս է. «Պետք է անեն այն, ինչը որ ես անտեսեցի»։ Թող իրենց խնդիրները պատմեն իրենց քահանային։ Վաղվա օրը վստահելով Աստծո նախախնամությանը։ Իսկ երրորդ խումբն ամաչում է իր անցյալից։ Սա է իմ պարագան։ Միայն իմ մեղքի մասին կարող էի մտածել։ Սա աշխարհի պատմում է, թե ինչ խաշում ենք, ինչ է ուզում խաշում ենք, այս աշխարհում միակ խաշը դուք եք։ Երբ դառնացած փորձում եք հիշել ձեր մեղքերի մասին, երբ մենակության մեջ նստած խորհրդացում եք, դուք ձեզ հուսահատության եք տանում։ Հիշում եք անառակ որդու առակը, որ նախորդ կիրակնորյա պատգամինությունն այո։ Թշվառականը խոզերի մեջ նստած մտածեց ոչ միայն իր զղջման, այլև իր հոր սիրո մասին։ Ինչ ասաց, թքում որոշեց ելնեմ, գնամ հորս մոտ և նրան ասեմ, հայր մեղանչեցի երկնքի, երկո արջև։ Դուք, որ անհուսության եք մատնված ձեր մեղքերով, Աստծո տուն գնացեք։ Գնացեք ձեր երկնավոր հոր մոտ և ասացեք, մեղանչեցի հայր Քրիստոսի սիրույն ներիր ինձ։ Այն ժամանակ դուք վերստին կերկեք։ Ես եղկելի Հուդաս երկ չունեմ։ Անկասկած սպասում եք, որ կասեմ, փորձեք մոռանալ ինձ։ Իսկ ես ասում եմ, հիշեցեք ինձ Հուդային Աստուծո հարքին, որը մատնեց հրկչին։ Իմ կյանքը ձեզ համար երբեք ներշնչում չի լինի, սակայն կարող է ուժեղ ազդարար հանդիսը։ Ուրեմն, այստեղ կան նաև Պետրոս, Հովանես, Կայափա, Սիմոն, Հարյուրապետ, Պիլատոս, Դիսմաս, Պողոս և Մարիամ Մագդալինաց։ Այսօր ընթերցեցինք Հուդայի մասին և մեր մտածումները, խորհրդածությունները եղավ Հուդայի պատմության շուրջ։ Գիտեք, սիրելիներ, մեզ համար մեծ պարգի ընթերցումների և այս շղթան սկսվեց բուն բարի կենդանով, և որ հիշում ենք հայտնի կիրակիների անվանումը, ինչ ենք ասում, արտաքսեցին, անառակ տնտեսին, դատավորի գալստյան ծաղկազարդին։ Այլևս չենք մորանա կիրակնորյա հիշատակությամբ եղած անվանումները, թե իրենք թվապես են հիշվում ճաշոց գրքի մեջ, բայց մեր եկեղեցու տեղային ավանդության համաձայն, երբեմն մենք կիրակնորյա այդ ընթացքը անուններով հիշում ենք, որովհետև կապված է որվա սուրբ գրային ընթերցման հետ։
արտաքսեցին անառակ տնտեսին, դատավորի գալիստյան ծաղկազարդին։ Մոտենում ենք տնտեսի կիրակին, իսկ մեր անցյալը մեր առջև էր անառակ որդու առակը։ Արգանդի մեջ քույր և եղբայր էին։ Հիմա խոսում են իրար հետ։ Տղա և աղջիկ։ Տղան սկսում է խոսել. Ինչ մութ է այստեղ, ինչ տխուր է, ինչու էսպես, նեղ, անձուն ոչ բան չի երևում, մութ, մռայլ, չեն կարողանում շարժվել, ազատ լինել, այսքան պիտի, ինչքան երկար պիտի մնանք այստեղ, հուսահատության մտածումները անդադար տանջում էին արգանդի մեջ եղող այս տղային։ Եվ իր քույրը ասում է, որ չէ, գիտես, ես հավատում եմ, որ պիտի այստեղից դուրս գանք, այսքան չենք մնա այստեղ, պիտի այս արգանդից, մենք չգիտենք ինչ տեղ ենք, բայց մի տեղ ենք, որ այդքան էլ լավ չի, մութ ու մռայլ, բայց դրանից պիտի դուրս գան, գիտես, ասում է, ամեն պարագայի այստեղ դեռ լավ էլ է, ասում է, մենք սնվում ենք ծրի աբար, դժվարություններ չկան, տաք է, ոնց որ թե մենք ծանրություն չենք կրում, հոգնություն չենք ունենում, մենք քիչ-քիչ զգում ենք, որ մեծանում ենք, բայց նաև անհանգիստ չենք լինում։ Քիչ երևակայական էս պատմությունը բերենք մեր կյանք, սիրելներ։ Աղջիկը Լուսինը լսում ես, չէ՞, ապրես։ Աղջիկը մայր եկեղեցին է։ Մայր եկեղեցին մեզ սիրելներ խոսում է հավիտենական կյանք ունենալու մասին։ Մենակ ես երկրավոր, տխուր, երբեմն անձուկ, երբեմն դժվարություններով լեցուն կյանքի մեջ, նա միշտ որդորում է, որ մեր այս կյանքի ավարտը հավիտենական կյանքի սկիզբ պետք է ունենա, և այդ սկիզբը և դրա քաղցրությունը մենք վայելում ենք, երբ որ Հիսուսի խոսքի համաձայն 2 և 3 հոգով հավաքվում ենք իրար շուրջ։ Ինչպես խոսքի սկզբում ասացի, ես ուրախանում եմ, երբ որ տեսնում եմ, որ մենք միասնաբար աղոթում ենք։ Ուրեմն այդ երկրորդ մասը տղայի մենք ենք։ Ուրեմն մենք հաճախ դրդում ենք և անհանգստանում ենք մեր կյանքի դժվարությունների համար, որ նեղ է այս աշխարը, ասում ենք, դե այս հագուստը մեզ համար քիչ է նեղ, դե ունեցած մեր միջոցները, դու մեկահավորանք, աշխատավայրը, դրանը, միջոցը, մեքենաները, ընկերային շրջապատի ընկերգունությունը, և հեմ դրանք մեզ համար խանրանում են, փոքր են, դի ավելին լինի։ Բայց սիրելիներ, ես ամբողջ աշխարհն է մեր սեփականությունը, մեր տունն է, մեր տան կտուրն է, երկինքը, մենք էլ այս աշխարհի նակիչներն ենք, և Տերը մեզ սահմանել է իբրև այս ամենի խնամողներ, որովհետև վստահեց մեզ մարդ լինել և իր բարձրագույն արարչության կրողները լինել։ Եվ բույս չենք, կենթանի էլ չենք, հրեշտակել չենք, բայց ամեն բան ունենք վերամեծ։ Արարչության ամբողջ լիության օրինակները ունենք մեր անձի մեջ։ Սնվում ենք, բանական ենք, և երբեմն մեր ներկայությունը դառնում է հոգևոր հրեշտակների նման, որ սկսում ենք օրտնաբանել և կրկնել
սուրբերի հետ, ասելով սուրբ, սուրբ Տեր զորությունների, լի են երկինքը և երկիրը քո արքով։ Ուրեմն, Աստված մեզ արժանացնի, որ այս հաղորդքների հարատևությունը, որ ճանում ենք պահել սուրբ Աղանյա առաքյալի բարեխոսությամբ, մեզ արժանի դարձնի իր օրինակը, որ աղոթքով վայելելով բացեց սուրբ Պողոս առաքյալի աչքերը, մեզ արժանի դարձնի, որ մենք տեսություն ունենանք Տիրոջը մեր ամեն օրվա ընթացքին, բացվեն մեր հոգևոր աչքերը և Աստուծո խոսքը մեզ առաջնորդի երկնքի արքայության, որից Հուդան կամավորապես իր արծաթ սիրությամբ հրաժարվեց։ Թող օրհնի մեր երկիրը Տերը, խաղաղությամբ պահի ամենքին, նաև այստեղ եղողներիս մեզ բոլորիս սիրող խաղաղության մեջ օրինակ դարձնի, որ առավել մեծ սեր չկա, քան այն, որ մեկն իր կյանքը տա իր ընկերոջ, իր բարեկամի համար։ Հիսուս պատգամում է, որ եթե մենք մեր ձեռքերը չեն կարող հասնել մարդկանց, որպիսի մենք նրանց կրկենք, մենք այդ մարդկանց կարող ենք կրկել աղոթքի խոսքերով և ձեռքերով և ջերմացնել այդ մարդը։ Դուք սիրած մարդուն, երբ որ կրկում եք, ուզում ենք երկար պահել, չէ՞, ձեր կրկում։ Ոնց եք բալիկ տեսնում և ուզում ենք, որ այդ բալիկը երկար մնա, չլացի, ձեն մեն չհանի, մնա միշտ ձեզ նայի իր հայացքով, ձեր հայացքին արձագանքի, ջերմության։ Հիսուս խաչը սիրեց, որովհետև այդ խաչին եկավ և հավեց, իր ձեռքերը սիրո նման տարածեց խաչի վրա ու գրկեց մեզ, մեր անձը։ Ամեն անգամ պատարակի ժամանակ Հիսուս գալիս և մեր այս մատների ամբողջ երակներով հոսող ամբողջ ջերմության զգացումների տկարությունը վերցնում է իր վրա, որպեսի սրպագործի մեր անձը։ Մայր եկեղեցին խոսում է, որ Հիսուսի խաչելության բացվեց, ճեղքվեց, վարագույրը պատրվեց և երկինքը իր արքայության խողովակ եղող խաչի ճանապարով մեզ համար բացեց արքայության ընթացքը։ Մեկ անգամ Հիսուս պատրեց երկինքը, երբ եղավ մկրտության ժամանակ, պատրեց և Սուրբ Հոգին իջավ ու տարածեց ամբողջ եզերքով մենք իր ներկայությունը։ Սուրբ Հոգու ներկայությունը խաղաղության ամեն անգամ աղոթքի ժամանակ Տիրոջ անունով հավաքվելով բնակվում է մեր մեջ։ Եվ թող Սուրբ Հոգու ներկայությունը սփռվի այստեղից բոլոր մեր քույրերի և եղբայրների համար, որ քիչ առաջ աղոթք բարձրացրեցինք։ Ինչ ասացինք, հիշում եք, վերջի աղոթք, ասում եմ, հիշիր Տեր քո բոլոր ծառայողներին, մեր ծնողներին։ Եկեղեցու Սուրբ Հայրերը հիշում են, որ մենք մեր աղոթքի ժամանակ Աստուծո մեծագույն պատվիրանը պիտի իրագործենք, որ քիչ առաջ ընթերցեցինք, հիշում ենք, Հարմանը կարդաց Տիրոջ պատվիրանի մասին, որ Սինա լեռից իջեցվեց։ Մեր ուսուցիչներին, ովքեր բարիքը մեզ սերմանեցին, այդ ուսուցիչների մեջ է նաև մեր եկեղեցու սուրբ վարդապետները, որոնց օրինակը միշտ կա մեր կյանքի առջև, մեր եղբայրներին, մեր քույրերին, որ քրիստոնյական ընտանիքն է Հայր Աստծո երկրավոր կյանքի մեջ,
Մեր ընկերներին ով որ բաժնեկից են մեզ հետ Սուրբ Սեղանից մեզ կերակրողներին որոնց շնորհիվ մենք կարողանում ենք մեր երկրավոր գոյության ընթացքը նայել ուխտավորներին ովքեր իրենց աղոթքի ուխտավորության կյանքով երկնքի արքայության ճանապարհի համար միշտ արքայության զանգեր երկրի վրա իրենց ձեռքում պահած խնդրում են եւ աղակում են իրենց կենցաղով ճանապարհորդներին ովքեր որ ընթացքի մեջ են մի տեղից մյուսն են գնում դրա մեջ եւ նավորդներն են եւ օթանավորդներն են մեզ հանգիստ պարգևողներին զինվորականներն են չէ մեզ խաղաղության համար պահպանում են վտանգավորներին հա մեր վաստակավոր մարդկանց ովքեր կյանքի բե արդեն հասել են մի ընթացքի որ ծերունական կյանքի ընթացքում հասել են վաստակավոր խոստովանողներին ովքեր իբրև մարտուրյոսության վկայություն ունեն ամեն օր խոստովանելու տիրոջը եւ նաեւ մեզ ովքեր որ ապաշխարության խոստովանության ընթացքի մեջ են ապաշխարողներին ովքեր որ կարգով սահմանված են եկեղեցուց դուրս գտնվել եւ չմոտենալ հաղորդությանը նրանց են հիշում գերիներին ովքեր այլոց ձերքի ուժի բռնության տակ են դիվաններին ներյալներին իշխանության գլուխ գտնվողներին որ խնդրում ենք որ իմաստության բարգեն որովհետեւ անհատի սայթակումը կարող է իր անձի կորուստը եւ կործանման պատճառը լինել բայց իշխանության վեր եղող մարդու սայթակումը կարող է համայնքի կործանման պատճառ դառնալ մեզ չարիք պատճառողներին բարիք գործողներին հիշում ենք ավետարանի խոսքը որ պետք է սիրող լինենք եւ բոլորին հիշենք մեր ծշնամիներին չէ՞ որ ասում է ավերամեծ սիրո արտահայտությունն է նաև սիրել ծշնամիներին մեզ ատողներին եւ որոր նրանց ովքեր խնդրեցին հավատքով հիշել իրենց մեր ավետքների մեջ այս ամբողջ մարդկանց համար իմ մտի ունենալով քիչ առաջ համախմբեցինք երկուան խոգման ավետքի Տերը թող խաչի պահպանության ներքո պահի այն անձանց, որ մենք հիշեցինք մեր աղոթքի ժամանակ, բարիք պարգևի մեզանից յուրաքանչյուրի իբրև արդարության միտք Աստծո խոսքը, որ ընկնելով մեր մեջ, կենթանանա և բազում արդյունք դա, և մենք էլ այդ արդյունքը Աստծո խոսքի ունենանք մեր շուրթերի, որպեսզի սերմանենք մեր դիմացինի հոգու մեջ, ոչ թե մեր մեղքերը խոսելով մարդկանց առաջ, այլ Աստուծո խոսքը, սաղմոսները, որ հրճակենք տիրոջ անունը, խոստովանենք, որ մենք Հիսուս Քրիստոսի հետևորդներն ենք, և մարդիկ մեր օրինակից դառնան տիրոջ հետևորդներ, և հառաբանողներ ամենասուրբ յուրօրինությանը, որոշ ժամանակներում և հավիտյաններին, ամեն։ Եվ չի պատկանը, որ Հուդան ասաց. Ձեր մեղքերը խոստովանեցեք տիրոջը, գնացեք ձեր քահանայի մոտ և պատմեցեք, մեծ պահքի ընթացքը լավագույն շրջանն է, խոսելու իր քահանա հայրերի հետ, մեր ունեցած սայթակումներից, մեր դարդ ու ցավերից, բայց ոչ թե գնալու այդ ընթացքը որպես ինքներս մեզ արդարացված կանք թե գնացինք ասեցինք, այլ օր առաջ ծանրության մեղքի զգացումը, թող մեզ տիրոջ առջև մղի իբրև խոստովանության ճշմարիտ խոսքի հետևորդության, որ ասում է, թե ինձ մոտ եկեք բոլոր օգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն կտամ, թող կենթանարար Սուրբ Հոգին, իմաստությամբ առաջնորդի մեզ ամենքիս, բարելով սիրով և խաղաղության մեջ, որոշ ժամանակներում
Yeah, I'll be back next. Amen. Amen.